18 երկիր, 60 գիտնական, 40 ավագ դպրոցի աշակերտ ամբողջ աշխարից։ Երևանում անցկացվում է մոլեկուլային կենսաբանության 3-շաբաթյա ամառային դպրոց։ Այն նպատակ ունի օգնելու աշակերտներին մասնագիտական կողմնորոշման հարցում։ Տեսական գիտելիքներ, լաբորատոր փորձեր և որպես վերջնարդյունք թիմերը ներկայացնում են կատարած աշխատանքները։ Առաջին անգամ անցկացում Հայաստանում, ինչը մեր համար շատ ուրախալի է, որովհետև ընդունությունը ցույց է տալիս, որ Հայաստանում գիտական ենթակառուցվածքի և մասնագիտական կարողությունների մակարդակը բավականաչափ բարձր է, որպեսզի նմանատիպ ծրագիր ընդունել։ Մարիամ Դոխոյանը թիմակիցների հետ ուսումնասիրել է Երևանյան հիվանդությունը, հետազոտել են 2 պացիենտի կատարել սեկվենավորում նորագույն տեխնոլոգիայով, գտել են մուտացիաները, պարզել պատճառները գենետիկ մակարդակում, խնդիր են դրել հաջորդիվ գիտնականների հետ գործակցությամբ մշակել դեղեր պայքարելու հիվանդության դեմ։ Ուզենամ շատ զբաղվել հետազոտություններով, արդեն գիտական աշխատանքներով զբաղվել, առաջին անգամ չի, որ կատարում եմ նմանատիպ փորձեր նույն տեխնոլոգիայով, անցած տարի նույնպես կատարել եմ ու մասնակցել եմ մրցույթի, ներկայացրել եմ արդեն COVID-19-ի շտամերի սեկվենավորում։ Մարդու, միկրոօրգանիզմների գենոմիկա, իմունաբանություն և այսպես մոտ 1 տասնյակ ուղղություն, որոնց շուրջ աշակերտները կառուցել են հետազոտական աշխատանքները։ Նախագծի ընթացքում աշակերտները լսել են դասախոսություններ, սովորել գիտական նոր մեթոդներ, կատարել հաշվարկներ և ստուգել վարկածներ մոլեկուլային և տեսական կենսաբանության տարբեր ոլորտներում։ Այս դպրոցը կազմակերպում ենք արդեն 11-րդ անգամ, առաջին 5-ը եղել է Ռուսաստանում, հետո արդեն ընդլայնեցինք աշխարհագրությունը և ամեն տարի ընտրում ենք երկիր, որտեղ մոլեկուլային կենսաբանությունը զարգացած ուղղություն է։ Հայաստանը աշխարհի մակարդակով առաջատար է, մենք թիրախավորում ենք խնդիրներ, որոնք չեն անցնում դպրոցում, և այստեղ է, որ սկսում է գիտությունը, մտածել, գտնել նորարար մեթոդներ, տալ սպառիչ պատասխաններ։ Դպրոցում ձեռք բերած փորձառությունը աշակերտների համար կարևոր է ապագայի համար, վստահեցնում են կազմակերպիչները։ Շատերը զգալով աշխատանքի բարդությունն ու հետաքրքրությունը կմնան գիտության մեջ։ Կարևոր փաստ է, գիտնականն ու աշակերտը աշխատում են նույն նախագծում, ձևավորվում է նոր մտածողություն։ Սա բավականաչափ լուրջ հետազոտություններ են, ու անցյալ տարիների դպրոցների փորձը ցույց է տալիս, որ հետազոտությունների մի մասը դառնում են ծավալուն նախագծեր, որոնք ավարտվում են շատ հետաքրքիր գիտական հրապարակումներով։ Դպրոցը սկիզբ է նաև նոր գործակցության միջազգային մակարդակում։ Հայաստան եկած ոլորտի հայտնի գիտնականները, տեսնելով մեր երկրում կատարվող մոլեկուլային հետազոտությունները, պատրաստ են համատեղ իրականացնելու նորարար գաղափարներ։ Վահե Դավթյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր։